Այ ես ձեզ էլ են ասեմ ես դուք ինձ ճանաչում եք որ խոսում եք եկել եք գրանտ վերցնեք դուք ինձ ճանաչում եք դե դրա համար ծանոթանանք հասկանանք ինչի համար եք ես գրասենյակ ես Նարինե Ավետիսյանն եմ ուրախ եմ օֆիսիալյան լրագրող ես էլ շատ ուրախ եմ ես էլ եմ լրագրող շատ լավ ուզում եմ հասկանամ ինչի համար եք գալիս ես գրասենյակ գիտեք ինչ գործունեություն են ծավալում դուք ինձ հետ պայմանավորվել եք հարցազրույցի ճիշտնաց հարցազրույց եմ տալիս այստեղ եկեք այստեղ գալացող գնացող բոլոր մարդկանց ժամին ձեզ ասեմ եկեք համ եք ես ազատ եմ ինձ հարմարած բանին հարցազրույց տամ հարցազրույց եմ անում ես ընդամենը հարցնում եմ ժողովուրդ գոնե իմացեք ում հետ մոտենում եւ ինչ հավատացեք այստեղ մտնող դուրս եկողներից բոլորին է մոտենում ենք մենք